Հայաստանի ԱԳՆ-ը նշել է, թե Ադրբեջանի այս գործելակերպը ևս մեկ անգամ ի ցույց է դնում 44-օրյա պատերազմից հետո Բաքվում ապօրինաբար պահվող հայ ռազմագերիների քաղաքացիական անձանց, ինչպես նաև Հայաստանի ինքնիշխան տարածքից առևանգված զինծառայողներին չվերադարձնելու նրանց նկատմամբ շինծու դատավարությունների իրականացման հարցում ադրբեջանական կողմի փաստարկների սնանկությունը։ Ըստ ԱԳՆ-ի, այս ինքնաիրավչությունը միտված է Լեռնային Ղարաբաղի բնակչության հաբեկման և ևս մեկ անգամ լուրջ կասկածի տակ է դնում միջազգային ներգրավվածության բացակայության պարագայում Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ոչ միայն վազագույն իրավունքների ապահովման, այլև կյանքի իրավունքի իրացման հնարավորությունը։ Ադրբեջանում Ֆրանսիայի դեսպան Ան Բուայոնը Թվիտերյան իր էջում գրառում է կատարել, անդրադառնալով Վագիվ Խաչատրյանի առևանգման դեպքին։ Կարմիր խաչի առաքելությունը խիստ մարդասիրական է և գործում է կողմերի համաձայնությամբ։ Կարևոր է, որ այն կարողանա գործել անվտանգ և կանխատեսելի կերպով, նշել է դեսպանը։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի Երևանյան գրասենյակի դիմաց բողոքի ակցիա իրականացնող ուսանողները հանդիպում են կազմակերպության ներկայացուցիչների հետ, նրանք պահանջել են Ժնևում պահպանել և ասուլիսի հրավիրել, ինչպես նշեցի։ Մենք մեր նկարող խումբը այս պահին այնտեղ է և մենք պարբերաբար կփորձենք տեղեկություն ստանալ, թե ինչ է այս ընթացքում տեղի ունեցել և որքանով է բավարարվել պահանջը։ Միացյալ Նահանգների պետքարտուղարը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահի հետ։ Էնթոնի Բլինքենը տեղեկացրել է Թվիտերում, որ Վաշինգտոնի խորը մտահոգություն է հայտնել Իլհամ Ալիևին Լեռնային Ղարաբաղում մարդասիրական վատթարացող պայմանների կապակցությամբ։ Պետքարտուղարության պաշտոնական ներկայացուցիչ Մեթյու Միլերի փոխանցմամբ պետքարտուղարն ընդգծել է Լաչինի միջանցքով առևտրային, հումանիտար և մասնավոր մեքենաների ազատ տարածման հրատապ անհրաժեշտությունը և ընդգծել այլ ընտրանքային ուղիների հարցում փոխզիջման անհրաժեշտությունը, որպեսզի մարդասիրական մատակարարումները կարողանան հասնել Լեռնային Ղարաբաղի բնակչությանը։ Արցախի նախագահին կից հակաճգնաժամային խորհրդի նախագահ Տիգրան Պետրոսյանը Facebook-յան ուղիղ եթերում հայտարարել է, թե վաղը պետք է Ստեփանակերտի և Բաքվի հանդիպում տեղի ունենալ, բայց Ադրբեջանը հրաժարվել է։ Ըստ Պետրոսյանի, օգոստոսի 1-ին Բրատիսլավայում պետք է տեղի ունենար հանդիպում Ադրբեջանի և Արցախի ներկայացուցիչների միջև, սակայն Ադրբեջանը 2 օր առաջ առանց պատճառաբանությունների հրաժարվել է ներկայանալ հանդիպմանը։ Ամսի 1-ին վաղը Բրատիսլավայում պետք է տեղի ունենար հանդիպում Ադրբեջանի և Արցախի ներկայացուցիչների միջև, սակայն 3-ի առաջ օրը Ադրբեջանը հրաժարվել է այդ հանդիպումից, ասեմ իմանանք, առանց պատճառաբանությամբ, դա մեզ հայտնել են այնտեղից, և այս 2 օրը վաղը կամ մյուս օրը դրսի ներկայացուցիչները կժամանեն Երևան և կլինի որոշ քննարկումներ, քննարկումները կավարտվեն, երևի վաղը չէ մյուս օրը կամ մյուս օրը ես կներկայացնեմ ինչ առաջարկներ, ինչ քննարկումներ են տեղ ունեցել այդ Զապդի կողմից մեզ հետ, կներկայացնեմ ամբողջով հանրությանը։ Անդրադառնալով այս իրավիճակում Ռուսաստանի պահվածքին, Տիգրան Պետրոսյանը նշել է, թե Մոսկվան այս պահին առաջարկում է գնալ Եվլախ հանդիպման, այսինքն Մոսկվան Ադրբեջանում է հանդիպում կազմակերպում, երբ Բաքուն սկսել է ազատագրական պայքարին մասնակցած արցախցիներին առևանգել։ Մոսկվայի առաջարկը ծաղրանք է մեր նկատմամբ, ասել է Պետրոսյանը։ Ուզում եմ նաև ներկայացնել Մոսկվայի պահվածքը այս պահին։ Մոսկվան այս պահին առաջարկում է գնալ Եվլախ հանդիպման, ուզում է Եվլախ, այսինքն Մոսկվա չէ կազմակերպում, այսինքն այլ երկրում չկազմակերպում, նա մանավանդ, որ մեզ արդեն սկսել են ազատագրական պայքարում մասնակցած մարդկանց, սկսել են հատ-հատ արդեն առևանգել, Վագիվ Խաչատրյանի օրինակը մենք տեսանք, և այս իրողության պայմաններում Մոսկվայի առաջարկը կարելի ասել իզդեվածիստվայա մեր նկատմամբ։ Ես ամենին, այդ ամենին պատասխան նրանք ստանալու են, բայց քանի որ ասում եմ ԱՄՆ-ից և Եվրոպայից կան կոնկրետ առաջարկներ մեզ, մենք սպասում ենք այդ առաջարկներն էլ իմի բերենք, տեսնենք իրոք կա առաջարկ կոնկրետ թե ոչ, արդեն մնացածը որոշելու ենք ինքներս, ինչ անենք, որտեղ ենք գնալ։
Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի անդամ Ջիմ Կոստան Թվիտերում գրել է, թե Ադրբեջանը պետք է անհապաղ դադարեցնի իր շրջափակումը և ապահովի կենսական նշանակություն ունեցող մարդասիրական օգնության հասանելիությունը. Լաչինի միջանցքում իրավիճական փոփոխ է։ Մարդասիրական բեռով 2 տասնյակ բեռնատարները դեռ սպասում են Հակարիի կամրջի մոտ։ Արցախում հումանիտար ճգնաժամի կառավարման աշխատանքային խմբի ներկայացուցիչ Վարդան Սարգսյանը առաջին լրատվականի հետ զրույցում նշել է, թե Բաքուն շարունակում է ապակառուցողական դիրքորոշումը։ Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի խնդրանքով միջազգային քրեական դատարանի առաջին դատախազ Լուիս Մորենո Օկամպոն մեկ շաբաթից զեկույց կպատրաստի Արցախում Ադրբեջանի կողմից իրականացվող ցեղասպան քաղաքականության մասին։ Այս մասին վերջինս գրել է Թվիտերի իր միկրոբլոգում։ Լեռնային Ղարաբաղի նախագահը հարցրել է, ադրբեջանական շրջափակումը նոր ցեղասպանություն է հայերի դեմ։ Ինձ համար պատիվը օգնել Ադրբեջանի նախագահն այսօր ցեղասպանություն է իրականացնում, նա կարող է կանխել ցեղասպանություն Արցախում եւ Հայաստանում, գրել է Օկամպոն։ Արցախի պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանը պնդում է, թե Արցախի եւ Ադրբեջանի միջեւ ուղիղ բանակցություններ են անհրաժեշտ։ Բաբայանը պատմել է, թե Արայիկ Հարությունյանն ու Վիտալի Բալասանյանը ժամանակին բանակցել են, անգամ զենք են հանել Արցախից։ Արայիկ Հարությունյանը կոնկրետ, հա, 2 տարի 9 ամիս ինքն ու Վիտալի Բալասանյանը բանակցել են Ադրբեջանի հետ։ Բանակցել են, ինչ-որ հարցեր են լուծել, ինչ-որ խնդիրներ են լուծել, անգամ զենք են հանել ստեղից, տարել տանկերը, այս մեկա նոր գրաֆիկ են արել, որ այդ տանկերը 56-ած տեխնիկա նորից հանեն, եւ այլն, եւ այլն, չգիտեմ, չեմ ուզում խորանամ ինչի մասին, ինչքան։ Հենց պարոն Բաբան եկավ, ասես, չէ, պետքա կանոնակարգվի այդ բանակցությունները, ամբողջը հասկանալի լինի, որ քայլին չի համար ենք անում, ուր են գնում, բան, արա ասին ես դավաճանը եկավ, բրնեք գողին եկավ, արա ասում եմ այապոշներ, միջև էդ ինչով էին զբաղված, ասում ահը, խտես բանա եղել, հասկանում եք, ես ուզում ձեզ այդ լրատվական դաշտի աշխատողներին հասկանամ, ասինքն ձեր պատմելով 2 տարի 9 ամիս բանակցություն չկար ադրբեջանցու հետ, ուղիղ, հա, ուղիղ բանակցություններ կային, պարոն Բաբայան, ռուսական միջնորդությամբ, այո, կոմենդատուրայի միջնորդությամբ, այո, 2 անգամ Խոջալու են հանդիպել, միջև այդ տարբեր մեթոդներով հանդիպել են, այն ճանապարհի հարցն են լուծել, այ գյուղերի հարց ա եղել, եւ այլն, չեմ ուզում ես խորանամ, մի շարք հարցեր են կարգավորել։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Արաբական Միացյալ Էմիրությունների նախագահ Շեյխ Մուհամադ բին Զայեդ Ալ-Նահյանի հետ։ Ցավակցությունները փոխանցել Էմիրությունների նախագահին նրա եղբոր Աբու Դաբի կառավարիչի ներկայացուցիչ Շեյխ Սայիդ բին Զայեդ Ալ-Նահյանի մահվան կապակցությամբ։ Կառավարությունը հերքել է տեղեկությունները, թե Snoop Dogg-ի համերգը Երևանում կազմակերպելու համար հատկացրել է $23 միլիոն։ Վարչապետի աշխատակազմից հայտնել են, թե համերգի առնչությամբ առաջիկայում կընդունվի կառավարության որոշում և բոլոր մանրամասները, այդ թվում դրա հնարավոր տնտեսական ազդեցության և այլ արդյունքների վերաբերյալ կներկայացվեն հանրությանը։ Համերգը տեղի կունենա սեպտեմբերի 23-ին Հրազդան մարզադաշտում։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը դատարանի որոշմամբ 2 ամսով կալանավորվել է։ Հայտնաբերվել և կալանավորվել է գործարար Արման Պետրոսյանը, որը Սերգեյ Սմբատյանի և նրա հոր մշակույթի նախկին նախարար Արմեն Սմբատյանի հետ մեղադրվում է առանձնապես խոշոր չափերի խարդախության համար։ Ըստ դատախազության, Սմբատյաններն ու Պետրոսյանը 2012 թվականին կառավարությանը ներկայացրել են $800 միլիոն արժողությամբ գրքի աշխարհ բազմաֆունկցիոնալ համալիր կառուցելու կեղծ ներդրումային ծրագիր և խարդախությամբ հափշտակել Չայկովսկո անվան միջնակարգ երաժշտական դպրոցին անհատույց օգտագործման իրավունքով տրամադրված Երևանի Կողբացի 36 հասցեում գտնվող հողամասից առանձնացված 300 քառակուսի մետր մակերեսով և 166 000 արժողությամբ հողամասը։ Պետությանը հասցված վնասը գնահատվում է $966 միլիոն։
Արարատյան հայրապետական թեմի առաջնորդ նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանը, որը մեղադրվում է փողերի լվացման մեջ, կրկին մեղադրյալի կարգավիճակ ունի։ Գլխավոր դատախազության փոխանցմամբ Սամվել Կճոյանը 2010 թվականին ձեռք է բերել Կիպրոսում գրանցված ընկերության բաժնետոմսերը և կառավարումը հանձնել իր սանիկին, Ձորագյուղ արտադրական կոոպերատիվի հիմնադիր տնօրեն Աշոտ Սուքիասյանին, որը բանկից ստացել է 3 միլիարդ 664 միլիոն դրամ և 361 միլիոն դրամի վարկ։ Կիպրական բանկի միջոցով լվացել է այդ գումարները։ Վճռաբեկ դատարանը Աշոտ Սուքիասյանին հերակա դատապարտել է 10 տարվա ազատազրկման գույքի բռնագանձմամբ։ Նրա նկատմամբ հայտախուզություն է հայտարարվել նավասարդ արքեպիսկոպոս Կճոյանի դեմ հետապնդումը, հիշեցնենք, դադարեցվել էր 2021 թվականին, սակայն այս տարվա հուլիսի 11-ին քննիչի որոշումը վերացվել է։ Քնչական կոմիտեն պարզել է հուլիսի 26-ին Զորամասի մարտական դիրքում ժամկետային զինծառայողի մահվան հանգամանքները։ Գետնատնակի հարակից տարածքում հայտնաբերվել էր Մուրադ Սերյոժայի Գրիգորյանի դին գլխի շրջանում ստացած հրազենային մահացու վիրավորումով։ Վերջինիս կողքին գետնին ընկած վիճակում գտնվել էր նրան ամրակցված գնդացիրը։ Քնիչները պարզել են, որ վեճի ընթացքում հնչած վիրավորանքի պատճառով զինծառայող Մուրադ Գրիգորյանին վերջինիս ամրակցված տեսակի գնդացրից արձակված կրակոցով մահացու հրազենային վնասվածք է հասցրել ծառայակիցը։ Նրան կալանավորել են։ Ֆիչ վարկանիշային գործակալությունը բարելավել է Հայաստանի վարկանիշը։ Ըստ ֆինանսների նախարարության, վարկանիշի բարելավումը պայմանավորված է մակրոտնտեսական և հարկաբյուջետային քաղաքականության ամուր շրջանակով և բարեփոխումների նկատմամբ վստահելի հանձնառությամբ։ Գործակալությունը 2022 թվականին գրանցած 12.6% տնտեսական աճից հետո գործակալությունը գնահատում է, որ այս տարի տնտեսությունը կգրանցի 7.2% աճ։ Քիչ անց կներկայացնենք տարածաշրջանային նորությունները, չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր և հետևել մեզ սոցիալական ցանցերում։Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովը նամակ է հղել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին, որում պնդել է, թե հումանիտար իրավիճակի մասին Հայաստանի հայտարարությունները իրականությանը չեն համապատասխանում։ Բայրամովը գրել է, որ իբր Կարմիր Խաչի միջազգային կոմիտեի օգնությամբ Ադրբեջանը ապահովում է Ղարաբաղի բնակիչների ազատ տեղաշարժը Լաչինի միջանցքով։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին հղած նամակը հրապարակվել է նույն րոպեներին, երբ պաշտոնական Ստեփանակերտը ահազանգեց Լաչինի միջանցքից Վագիվ Խաչատրյանի առևանգման մասին։ Բայրամովը այսօր պաշտոնական այցով մեկնել է Թուրքիա։ Այցի շրջանակներում հանդիպումներ է ունենալու Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանի և մի շարք այլ բարձրաստիճան պաշտոնյաների հետ։ Այս տարվա առաջին 7 ամիսներին Ադրբեջանում 44 զինվորական է սպանվել, մեծ մասը ոչ մարտական պայմաններում։ Կասպյան ռազմական հետազոտությունների ինստիտուտի զեկույցի համաձայն միայն 9 զինվորական է սպանվել ռազմական գործողությունների ընթացքում։ Կազմակերպությունը նշում է, որ 12 զինծառայող ինքնասպան է եղել Հայաստանի հետ զինված հակամարտության գոտում։ Իսկ Իրանի մայրաքաղաքի ժամանել սիրիական պատվիրակությունը Սիրիայի արտգործնախարար Ֆեյսալ Մեգդադի գլխավորությամբ։ Իրանական լրատվամիջոցների փոխանցման պատվիրակությունը ժամանել է Իրանի նախագահ Էբրահիմ Ռայիսի Սիրիա կատարած վերջին այցի ընթացքում երկու երկրների միջև ձեռք բերված պայմանավորվածությունները կյանքի կոչելու համար։ Թուրքիայի արտգործնախարար Հաքան Ֆիդանը հեռախոսազրույց է ունեցել Շվեդիայի արտաքին գործերի նախարար Տոբիաս Բիլստրեմի հետ և դժգոհել Ստոկհոլմում ուրանը պղծելու արշավից։ Ֆիդանը իր ակնկալիքներն է հայտնել Շվեդիայի կառավարության, այն է կոնկրետ քայլեր ձեռնարկել կանխելու ուրանը պղծելու և այրելու փորձերը։ Զրույցի ընթացքում կողմեր քննարկել են նաև ՆԱՏՕ-ին Շվեդիայի անդամակցության հարցը։ Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հայտարարել է, որ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուի այցը Հյուսիսային Կորեա վկայում է զենք գնելու Ռուսաստանի ցանկության մասին։
Lehastani Varchapet Mateusz Morawieckin haytararel e vor Belarusum gtnvogh Wagner khmbavorman aveli khan 100 vartskanner tghakayvel en aispes kochvats Suvalki Michanski Lehastani ev Litvayi sahmanneri mot. Suvalki Michanski Lehastanu Litvan kapogh taratskn e, vori laynutyunne mot 100 kilometr e. Rusastani anvatangutyan khorti pokhnakhaga Dmitri Medvedev-a haytararel e, te Rusastani taratski mi masi brni anjatuma kahangetsni neran, vor Rusastana stipvats klini michukayin zenk kirarel. Washington-a aveli khan 340 million dollari razmakan ajaktsutyun ktra Madrid Tayvanin. Amerikan oknutyan patete kneraryi zenithahartirayin hamakarkher, hrtyrner, hetakhuzakan sarkavorumner. Biden-i varchakazma arachin ankam e voroshel Taybeyin razmakan oknutyan mets patet ughargel Pentagoni rezervnerits. Romi Pap Franciscos, Kiriak Noria, Avandakan Agotkits, Heto, Rusastani Ishkhanutyunnerin, Kochi Arel, Verakanknel, Sevtsovov, Hatsahatiki, Artahanman Gortsarkam. Չենք մոռանա աղոթել Ուկրաինայի համար, որտեղ պատերազմը ոչնչացնում է ամեն ինչ, նույնիսկ ցորենը, ասել է Հռոմի Պապը. Մոսկվան և Կիևը հայտնում են միմյանց տարածքների վրա անօթաչու թռչող սարքերով հարվածների մասին։ Ուկրաինական կողմը հայտնել է, թե գիշերը իրանական արտադրության 4 ռուսական շահեդ անօթաչու թռչող սարքեր են խոցել Խերսոնի և Դնեպրոպետրովսկի շրջաններում։ Մոսկվայում ըստ քաղաքապետ Սերգեյ Սոբյանինի անօթաչու թռչող սարքի հարձակման հետևանքով վնասվել են Մոսկվա Սիթի բիզնես թաղամասի 2 շենքեր։ Բացի Մոսկվային հասցված հարվածներից, Ռուսաստանը նաև հայտնել է Ղրիմի վրա ուկրաինական անօթաչու թռչող սարքերի գրոհի մասին։ Իսկ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին իր ամենօրյա ուղերձում անուղակի մեկնաբանել է Ռուսաստանի տարածքում վերջին հարձակումները։ Ըստ Զելենսկի, Ուկրաինան ուժեղանում է։ Աստիճանաբար պատերազմը վերադառնում է Ռուսաստանի տարածք, նրա խորհրդանշական կենտրոններն ու ռազմակայանները, և սա անխուսափելի է բնական և բացարձակապես արդար գործընթաց, ասել է նա։ Ռուսական պաշտպանությունը հարավում ճեղքելու Ուկրաինայի զինված ուժերի ուժեղացված փորձերը կարող են վկայել հակահարձակման նոր փուլի մասին։ Ըստ CNN-ի, ուկրաինացի պաշտոնական անձինք քիչ են խոսում այն մասին, թե ինչ նոր զորամասեր են ուղարկվում հարձակողական գործողություններին մասնակցելու համար։ Միևնույն ժամանակ, հեռուստաալիքի տվյալներով Ուկրաինայի զինուժը ճակատի կարևոր հարավային գծում գործի է դրել առնվազն 1 նման զորամաս զինված արդիական արևմտյան տեխնիկայով։ Եվ վերջում ներկայացնենք մարզական լուրերը։ Բաքվում մեկնարկել եմ շախմատի աշխարհի գավաթը։ Մրցաշարին չեն մասնակցում Հայաստանի պատվիրակները, ինչպես նաև Միացյալ Նահանգները ներկայացնող հայազգի շախմատիստներ Լևոն Արոնյանը և Սևյանը։ Իսկ Ռումինիայում անցկացված բրոնզկամարտի Եվրոպայի ավագ տարիքի պատանիների առաջնությունում Հայաստանի հավաքականը նվաճել է 2 ոսկե և 7 արծաթե մեդալ։ Ոսկե մեդալակիրներ են դարձել 48 կիլոգրամ քաշային կարգում Եվրոպայի գործող չեմպիոն Վաղարշակեյանը և 50 կիլոգրամ քաշային Տիգրան Հովսեփյանը։ Հաղորդման այս հատվածում ինձ է միացել իմ գործընկեր Վոլոդիա Մուշեղյանը և նրա հետ միասին կփորձենք ամփոփել օրվա այս ժամի իրադարձությունները։ Ողջույն, Վոլոդիա։
Ինչ ես առանձնացրել հրահոսից, որի վրա կուզեիր ավելի մանրամասն զրուցենք և շեշտադրումներ անենք։ Բնականաբար գոհար իրավիճակ Արցախի շուրջ, հայտնի է, որ շուրջ 6 օր է ինչ Հակարի կամրջի մոտ է Հայաստանից բեռնված մոտ 2 տասնյակ հումանիտար բեռներ և որևէ արձագանք չկա, այդ բեռները հնարավորություն չունեն անցնելու Արցախ, որտեղ ժողովրդը պաշարման մեջ է և ունի պարենի և առաջին անհրաժեշտության այլ ապրանքների կենսական կարիք, մեր նկարանոխումն էլ այս օրերի ընթացքում այնտեղ է հետևում է իրավիճակին, այս ֆոնին մենք տեստում ենք, որ փոխարենը, քանի որ մեծ բավական արձագանք եղավ, հա, միջազգային դերակատարների կողմից Ադրբեջանը փորձեր ընկրկել կամ եւ այլն, հակառակը Կարմիր խաչի մեքենայից առևանգում է Արցախցի 68-ամյա Վագիվ Խաչատրյանին, քաղաքացուն, նրան մեղադրանք առաջադրելով, ինչը ըստ էության նաև մեծ աղմուկ է բարձրանում, Հայաստանը այդ առումով դիմեց մարդիրամունքների դատարան, միջանկյալ միջոց կիրառելու հարցով եւ այլն։ Եվ այս ֆոնին գոհար շատ ուշագրավ են նաև պետքարտուղարը Բլինքենի հեռախոսազրույցը Ադրբեջանի նախագահի հետ, որտեղ կրկին կոչ է արվում ապաշրջապակել Լաչինի միջանցքը։ Միջդեռ օրինակ փորձագետները գոհար հիշում են, որ այս տարվա հունվար ամսին էլ պետքարտուղարը կրկին այս կոչով դիմել էր Ադրբեջանի նախագահին, հեռախոսազրույց էր ունեցել, բայց գործնական գետնի վրա Ադրբեջանը շարունակում է իր շրջափակումը։ Եվ այս ֆոնին գոհար տարածվեց մի տեղեկատվություն, որ Վաշինգտոնի միջնորդությամբ կարծես թե երրորդ երկրում կրկին փորձի արվում կազմակերպել Ստեփանակերտի և Բաքվի ներկայացուցիչների հանդիպում առաջին տապալվել է փաստացի երկրորդը եւս տապալվել է սա եւս տապալվել է այդ մասին Արցախին հաղագայինքից հակաճգնաժամային խորհրդի նախագահ Տիգրան Պետրոսյանը քիչ առաջ Facebook-յան լայվով տեղեկացրեց ավելին նա մանրամասներ ներկայացրեց նաեւ որոշ փակագծեր բացեց ու նշեց որ Ռուսաստանի պահվածքին անդրադառնալով Մոսկվան այս պահին ասեց առաջարկում է փաստացի գնալ եւ լավ հանդիպման այսինքն Մոսկվան Ադրբեջանում է ուզում հանդիպում կազմակերպել իսկ մենք գիտենք թե դա ինչով է հղի որովհետեւ մենք տեսնում ենք որ Ռուսաստանը առաջարկում ամբողջությամբ տարալուծել Արցախը, ինտեգրել Արցախը առանց միջազգային մեխանիզմների։ Եթե միջազգային մեխանիզմները, որոնց մասին, եթե կազմակերպում են Միացյալ Նահանգները այդ երաշխիքները տալիս են, ապա ռուսական խնդրի լուծման պարագայում մենք ականատես ենք լինելու ամբողջությամբ Արցախի ինտեգրմանը, եւ ես առանց իրավունքների մասին որևէ իրավունքների ու ես խոսում եմ փորձագետների հետ այս թեմայի շուրջ, թե ինչ իրավիճակ կստեղծվի Հակարի կամրջի մոտ, Լաչինի միջանցքում կանգնած հումանիտար բեռների վերաբերյալ, եւ երկու տարբերակ է մնում Ադրբեջանին, կամ պետք է, այսպես ասած, իր պարտությունը փորձի փաթեթավորել իր սեփական հանրության համար եւ բացի ճանապարհ ճնշումների ներքո տեղի տալու։ Իսկ մյուս տարբերակը, եթե հրաժարվում է դա անել, ապա նրան մնում է համատեղ ռուս ու ադրբեջանական օպերացիան եւ հատուկ օպերացիա կազմակերպել Ստեփանակերտում։ Այսպեսի վտանգավոր չէ։ Իսկ զտման օպերացիայի մասին։ Խոսքը ոչ թե նաև այդ այս պահի այս փուլում խոսքը գնում է այն մասին, որ պետական կառավարումը վերցնելու եւ այդպես հատուկ օպերացիա։ Այն ինչի մասին մայիսի 28-ին Ադրբեջանի նախագահ հրապարակավ հայտարարում էր, սպառնում էր Արցախցին։ Այո, այս երկու տարբերակն է այս պահին սեղանին ցավոք։ Պետք է ապրենք, տեսնենք ինչպես եւ հետևենք զարգացումներին։ Շնորհակալություն։ Նշեմ, որ տաղավարում զրուցեցի իմ գործընկեր Վոլոդիա Մուշեղյանի հետ, շարունակեք իրադարձությունների զարգացմանը հետևել առաջին լրատվականի եթերում և չմոռանաք բաժանորդագրվել YouTube-յան մեր ալիքներին, ինչպես նաև միանալ մեզ սոցիալական ցանցերում։